Բարև ձեզ, սերետեք կրկին Հրայր է։ Ես այսօր գնալու եմ Երևան պարկ և նկարեմ։ Հաստատ շատ հավես կանցնի ու շատ հետաքրքիր։ Բայց մինչ անցնենք վիդեոյին, բաժանորդագրվեք իմ ալիքին, լայքեք իմ վիդեոները և շորթերը։ Եվ հետագայում ավելի ու ավելի հետաքրքիր ու զվարճալի վիդեոներ դուրս կգան։ Այմա դե ինչ, գնացինք։ Մենք արդեն տաքսու մեջ ենք ու գնում ենք Երևան պարկ։ Ես արդեն Երևան պարկում եմ, ավելի շատ Երևան պարկի դիմաց եմ։ Այս երևի տեսնում եք։ Ու ասա շատ լավ ժամանակ ենք անցնելու։ Այստեղ արձան ա մի հատ, սենց։ Արդեն հեսա հասնում ենք ներս։ Վերջ, մենք արդեն ներսն ենք։ Շատ սիրուն ա, շատ, շատ։ Նենց լավն ա։ Էնքան խաղեր կա, չեմ կարող հասկանամ, որ խաղը հիմա նստեմ։ Ես որ բանը, բարձրությունից վախում եմ, բանը, չեմ կարող տենց ուժեղ նստեմ։ Լեսա կտենանք որ նստեմ։ Մանկական չէ, մի քիչ միջինոտ բան կնստեմ, որ իմ տարիքին համապատասխանում է։ Հələ կնայենք, դեռ էլ կար։ Էս Ատենց բան։ Այսենց կարուսել ենք նստենք, հելնում ա վերև, բան, ոնց որ օդապարիկ լինի, ու բանը, էլի է կարուսել նստել, ուղղակի չենք կարեցել նկարենք, հազար ներողություն, մյուս կարուսելները, եթե հաջողվի, կնկարենք։ Դե ինչ, գնացինք, տենանք ոնց ա լինելու, հələ որ չեն գնացել, բան, պիտի նայի ամրագոտիները մենք կապել ենք, թե չէ, ու արդեն սկսենք։ Հեսա արդեն գալիս ա։ Վերջ, մեր ամրագոտիները կապեց ու մենք սա կսկսենք, ես չեմ պատկերացնում ոնց ա լինելու։ Բայց ես հաստատ չեմ վախենա, որովհետև ոնց որ մենակ վերև ա լինում ու տես վերջ։ Տես դանդաղ հետո իջնելու է, որ պրծնի։ Այո, հելանք, նայեք ստեղ, հելել ենք։ Հելնում ենք վերև, ստե նայեք, հեսա։ Հելանք, մի արա, պապ։ Լավ էլ էդի մի արեք։ Ոայ, մամա ջան։ Ես բարձրությունից ահավոր ձևի վախում եմ։ Ոնց ենք դիմանալու մենք։ Ստե նայեք, չեմ ուզում անեմ, հեռախոսը մի ամեն չգցեմ բարձրությունը։ Ես ինչ վախենալու ա։ Ոայ, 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 ոայ։ Լավ, հեսա պրծնի էս կարուսելը, վիդեոն կմիացնենք, արդեն իջնում ենք, վերջ, վերջացրինք, շատ հավես էր, այսեն բարձրանում էր ու այսեն ֆռնում էր, շատ հավես էր։ Վերջ, արդեն հասանք ու անցնենք հաջորդ կարուսելին։ Այդ կարուսելն էլ արդեն ես նախընտրել եմ, ինչ կարուսել նավ ա, դե մեջը մտնում եք, այսպես դե նավը ֆռում ա։ Լավ, չգիտեմ ոնց բացատրեմ, այնտեղ կգնանք, կհասկանաք արդեն։ Մենք քայլելով գնում ենք հաջորդ կարուսել։ Վերջ, արդեն հասանք բանին, այդ նավին, հեսա։ Ոնց որ հերթը համ էլ քիչ ա։ Այս նավն ա լինելու։ Վաու։ Ոնց որ մենք առաջինից էլ հերթ չենք սպասի։ Մի անգամից կգնանք, հա, լավ չէ։ Խաբեցի, շատ չգիտեի, չէ, էդի խաբեցի։ Էսա ես նախապես ցույց տամ ոնց է լինելու, այսպես է լինելու, էսա կսկսեն իրանք, կնայեք։ Էնա։ Տենաս էն ինչի համար ա, որ տենց է։ Հա լավ, հիմա այս կողմից ցույց տամ։ Նայեք։ Գնում ա, գնում։ Ավեսա չէ։ Սենց երևում ա, որ շատ դանդաղ ա, սենց հա, այդքան էլ հավես չի, բայց որ գնա կնդե, կտենաք էլի։ Չգիտեմ ես կստացվի նկարել, թե ոչ, հələ կտենանք։ Արդեն մեր հերթն է։ Ես մի քիչ հաջողվեց նկարվել, շատ հավես էր, բայց ոնց որ արդեն կանգնում ա։ Կամ էլ չէ, ստե նայեք ինչ հավես ա։ Լավի մեջ ենք։ Գլուխս պտտվում ա, անենց այսպես պտտվեց դավը, հիմա էլ ա գլուխս պտտվում, չեմ, չի դադարում գլուխս պտտվել։ Սա մի քիչ էլ գլուխս պտտվի, կարող է իսկականից պտտվի։ Վերջ մենք էն ատրակցիոնը պրծանք, հիմա էս ենք անում։ Էդի արդեն երկրորդ անգամն է, որ էն է։ Հաջորդ էն եմ նստելու, երբ որ լուսավոր է։ Արդեն լիքը կարուսելներ նստել ենք, հիմա այս կարուսելն ենք նստում և համ էլ ցույց կտամ, այնտեղից այսպես ներքև կպահեմ ու դուք կտենաք։ Մեկ էլ մի բան, որ ասում էի, այստեղ գիշերն ենք նստելու, ոչ, այդքան գիշեր չեղավ, դրա համար ցերեկն ենք նստում, ոչինչ։ Էսի մի 5 րոպե, 10 րոպե ա տևում։ Ու մի կռուգ։ Մենք արդեն մեջն ենք ու արդեն բարձրանում ենք։ Տենաս ինչ բան է, ինչ զգացումներ կլինի մոտ։ Այսպես բարձրանում ենք։ Այս ցույց եմ տալի այստեղից ես։ Այսպես։ Օ, շատ վախենալու կլինի։ Ես բարձրությունից ահավոր ձևի վախենում եմ։ Էլի նայեք ստեղ։ Ես ուզում եմ արդեն գոռալ վախից։ Նայեք։ Բարձրանում են դե։ Չգիտեմ։ Ուղղակի նայեք այստեղ։ Ինչ բարձր է։ Ես վախում եմ։ Ես բարձրությունից ահավոր ձևի եմ վախում։ Հələ վերև էլի նայեք։ Պատկերացրեք, եթե ընկնի։ Շատ ուժեղ եմ, այո։ Լավ է։ Հենց հասնենք տեղ, վիդեոն կմիացնեմ։ Մենք արդեն այդ որ ֆռում էր էդի սատանայի անիվը, որ նստել ենք, արդեն վերջացրինք, մի հատ էլ իսկի կարուսել ենք նստել ու գնում ենք, մի հատ դեղին կարուսել կա, էդի նստենք, բայց չենք կարա նկարենք։ Բայց այդ դեղին կարուսելը ընենց հավես է ու արագ, շատ հավես է։ Նաև այնենց արագ է, որ հեռախոսը նկարեմ ինձ, կարող է ընկնել։ Դրա համար չեմ բանանում, պահում հեռախոսը դեղինից։ Այն ատրակցիոնը է, որ այսպես գնում է, այդի ենք նստելու։ Դե պես, բան, լավ որ ձեզ էլ հիանալի դիտելու բան։ Մենք աստիճաններով բարձրանում ենք։ Լավ։ Դե մենք գնանք, կհանդիպենք, արտակցիոնը վերջացնենք, փրցնենք, կմիացնեմ վիդեոն։ Մենք, ես էլի մի քանի հատ կարոսել նստեցի, բայց չի հաջողվում էլի նկարել, չենք կարող նկարենք։ Եթե հաջողվի, անպայման կնկարենք։ Ստեղից კი բան ֆանտաներ կան, դե երեխեքը լողանում են ֆանտաների տակ։ Այս արտակցիոնն ենք նստելու։ Նայեք ինչ հավես է։ Հավես ասած կլինի, կտենանք։ Հələ որ այս հերթի մեջ ենք մենք։ Կանգնեց։ Հիմա արդեն բոլոր արտակցիոնները նստանք եւ մենակ պետք է պաղպաղակ ուտենք ու գնանք տուն։ Պիստակով պաղպաղակն ա, պինչուկի էլի։ Հիմա ուտենք։ Համով էր։ Վերջ, որ ճիշտ ասեմ, որ մենք պաղպաղակը կերանք, էլի կարուսելներ նստեցինք, այտենց ուզեցինք ու այ հիմա արդեն դուրս գանք։ Արդեն քչացել են ավտոները, ստե, շա։ Ու գնանք տուն։ Հաջող Երևան պար։ Ես արդեն տանն եմ։ Այսքանով ավարտեցինք մեր այսօրվա վիդեոն։ Կհանդիպենք հաջորդ վիդեոյում։ Հուսով եմ հավանել եք այս վիդեոն։ Անպայման չմոռանաք լայքեք իմ վիդեոները, շորթերը եւ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Հաջողություն։